Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Թվականի փետրվարին Ռուսաստանի կողմից Ուկրաինա ներխուժումից առաջ Բելարուսի նախագահը հարցազրույց է տվել, որտեղ նա Կիևին 3-ից 4 օր դիմանալու կանխատեսում է արել։ Не будет воевать. Эта война продлится, Володя, ну максимум 3-4 дня. Там некому будет против нас воевать. Те, которые показывают с этими автоматами, их показывают деревянными. Այժմ Լուկաշենկոն Ռուսաստանի պետական հեռուստաընկերության առաջին ալիքին հարցազրույցում ասում է, որ ռուս-ուկրաինական պատերազմը ոչ ուկրաինացիներին է պետք, ոչ ռուսներին, ոչ բելարուսներին։ Նա հիմնավորել է, որ թեև անուններ հրապարակել չի կարող, բայց գիտի, որ ամերիկյան բարձրաստիճան պաշտոնյաներն ասում են, թող ռուսները եւ ուկրաինացիները իրար կոտորեն, թող այդ կացայում բոլորը կործանվեն։ Она не украинскому народу, не россиянам, не белорусам не нужна, она нужна им. Я не могу привести эти факты, они абсолютно закрыты, где они в открытую говорят, высокопоставленные люди, пусть бьют друг друга. Они дают слово, пусть бьют друг друга, украинцы, русские, пускай в этом котле все подохнут. Это высокопоставленные лица об этом говорят. Американского происхождения, чуть-чуть приоткрою его. Это что, нормально? Они хотят, чтобы мы друг друга уничтожили. Լուկաշենկոն կոչ է արել դադարեցնել այդ ծեծկրտուքը եւ նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Բելարուսի նախագահը սակայն չի մասնավորացրել, թե ինչ սկզբունքներով է հնարավոր ռուս-ուկրաինական բանակցություններ սկսել։ Ռուսաստանի նախապայմանները հայտնի են, Կիևում արդեն չեն թաքցնում, որ հանդուգն ներխուժում են սկսել, որպեսզի նպաստավոր բանակցային դիրք ապահովեն։ Ռուսաստանյան մի շարք Telegram-յան ալիքներ Բելարուսի նախագահին կշտամբել են Ուկրաինայի սահմանակից հարվածային զորախումբը յետքաշելու համար։ Նրանց կարծիքով դա Կիևին վստահություն է ներշնչել, որ հյուսիսից հարձակման վտանգ չկա, ուստի կարելի է գրոհել Կուրսկի ուղղությամբ։ Reuters-ը հաղորդում է, որ օգոստոսի 15-ին Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատար Սիրսկին նախագահ Զելենսկին զեկուցել է Կուրսկում մեկշաբաթյա մարտերի հիմնական արդյունքները։ Ուկրաինական զինուժը վերահսկում է 84 բնակավայր, 1150 քառակուսի կիլոմետր տարածք Կուրսկի մարզում ձևավորվել է առաջին ուկրաինական պարետատունը։ Բելարուսի նախագահը երևում է, չնայած քաղաքական մեծ փորձառությանը, ռուս-ուկրաինական նման ծավալի դիմակայություն չի կանխատեսել։ Ըստ երևույթին նա կամ տպավորված է եղել Ռուսաստանի հզորությամբ, կամ ենթադրել, որ Արևմուտքը կխուսափի տևական պատերազմից ու Վլադիմիր Պուտինի հետ համաձայնության կգա։ Այսօր Արևմուտք Ռուսաստան հաշտության ոչ մի հեռանկար չկա, եթե անգամ պատերազմը սկսվել է ռուս-ամերիկյան գաղտնի համաձայնությամբ, ինչպես դավադրապաշտության կողմնակիցներն են պնդում։ Գետնի վրա իրավիճակը այնպիսին է, որ նախնական համաձայնություններին վերադարձի տեղ չի թողնում։ Համասլավոնական համերաշխության մասին Լուկաշենկոյի դատողությունները նոր չեն, բայց երբ նա նույն ձայնասկավառակը պտտում է նաև այսօր, ապա թերևս ցույց է տալիս իրավիճակին ազդելու անկարողությունը։ Ուկրաինայի համար նա վստահելի միջնորդ չէ, Պուտինը երևի չէր ցանկանա աշխարհակաղակական կարևորագույն հարցում օգտվել նրա ծառայությունից։ Լուկաշենկոն հոգնել է եւ փաստացի ասում է, որ աներիքը չգիտի կամ էլ հասկացնում, որ ինչ կարող էր արել է։ Մնում է մի տարբերակ Ռուսաստանի կողմից ներգրավվել մարտական գործողություններին, բայց նա կարմիր գիծ է սահմանել։ Բելարուսը չի կրակի, մինչև ագրեսորը չհատի նրա պետական սահմանը։ Այս հայտարարությունը խորքային իմաստով հասցեագրված է Ռուսաստանին, նախագահ Պուտինին։ Լուկաշենկոն ըստ էության պետական սահման է գծում ոչ միայն Ուկրաինայի, այլև Ռուսաստանի հետ։ Կուրսկը կամ Բելգորոդը Բելարուսի տարածք չէ, այսպես է հասկացվում հոգնած Լուկաշենկոյի հիմնական ասելիքից։ Նրան կհաջողվի արդյոք ռուս-ուկրաինական պատերազմից սուվերեն Բելարուս կերտել։ Տեսնենք։ Մի քանի միջազգային լուրեր այս ժամի համար Գազայի հատվածում հրադադարի հաստատման եւ պատանդների ազատ արձակման վերաբերյալ Դոհայում կայացած բանակցությունների առաջին օրվա ընթացքում մասնակիցները առաջընթաց են գրանցել, այս մասին հայտնում է The Times of Israel պարբերականը, վկայակոչելով աղբյուրներին։ ԱՄՆ-ի, Եգիպտոսի եւ Քաթարի միջնորդությամբ ընթացող բանակցությունների առաջին օրն անցել է կառուցողական քննարկումներով, հայտնել են երկու ամերիկացի պաշտոնյաները, հավելելով, որ որոշակի առաջընթաց կա։ Այլ աղբյուրներ հայտնել են, որ բանակցությունները երկրորդ
օրը շարունակելու որոշումը ցույց է տալիս, որ կողմերը լուրջ են տրամադրված համաձայնության հասնելու։ Ավելի վաղ Կատարի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մաջիդ բեն Մուհամեդ Ալ Անսարին հայտնել էր, որ Դոհայում բանակցությունները կշարունակվեն նաև օգոստոսի 16-ին։ Նա նշել էր, որ միջնորդները վճռական են առաջարկվել հրադադարի շուրջ պայմանավորվածությունների հասնելու համար։ Զելենսկին ռադային ներկայացրել է միջազգային քրեական դատարանին Ուկրաինայի անդամակցության մասին օրինագծերն, Ուկրաինան Հայաստանից հետո կդառնա 125-րդ երկիրը, որը միանում է միջազգային քրեական դատարանին։ Հայաստանն այս տարվա փետրվարի 8-ից է այդ դատարանի 124-րդ անդամը։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին գերագույն ռադային ներկայացրեց օրինագծերի փաթեթը, որը վավերացնում է միջազգային քրեական դատարանի հռոմի կանոնադրությունը։ Օրենքի նախագծում նշվում է, որ Ուկրաինան վավերացնում է հռոմի ստատուտը առանձին հայտարարություն, առությամբ ըստ որի վավերացման օրենքի ուժի մեջ մտնելուց 7 տարի հետո Ուկրաինան չի ճանաչում միջազգային քրեական դատարանի իրավասությունը իր քաղաքացիների նկատմամբ Հռոմի ստատուտի 8-րդ հոդվածի նախատեսված հանցագործությունների կատարումը։ Դեռ պարզ չէ, թե կոնկրետ ինչ կգործի, ինչպես կգործի այդ դրույթը, հաշվի առնելով, որ Ուկրաինան արդեն միջազգային քրեական դատարանին իրավունք է տվել հետաքննել իր տարածքում կատարված հանցագործությունները։ Ուկրաինայի նախագահի գրասենյակից պարզաբանել են, որ միջազգային քրեական դատարանի Հռոմի ստատուտի վավերացումն Ուկրաինային ավելի շատ գործիքներ կտա Ռուսաստանի ռազմական հանցագործներին պատասխանատվության ենթարկելու համար։ Միջազգային քրեական դատարանն արդեն 6 օրդեր է տվել Ռուսաստանի ռազմաքաղաքական ղեկավարության գործիչների, մասնավորապես Պուտինի, Շոյգուի, Գերասիմովի եւ այլ գեներալների վերաբերյալ։ Անդամակցումը կամրապնդի ընթացիկ գործերի քննարկումը, կբացի նորերը ու կապահովի արդարացիությունը արդարացի պատիժը բոլոր ռուս հանցագործների համար, ասվում է պարզաբանման մեջ։ Հայաստանը այս տարի փետրվարին դարձավ միջազգային քրեական դատարանի պայմանագրի անդամ, Հռոմի ստատուտի 124-րդ ստորագրող երկիրը։ Հռոմի կանոնադրությունը Հայաստանի համար ուժի մեջ է մտել փետրվարի 1-ից։ Խորհրդարանը այն վավերացրեց 2023-ի հոկտեմբերի 3-ին։ Հայաստանը Հռոմի ստատուտը ստորագրել էր դեռ 1998 թվականին, բայց չէր վավերացրել։ Պաշտոնական Երևանը միջազգային քրեական դատարանին միավնալու հիմնավորման մեջ շեշտել է կանոնադրության վավերացման եւ իրավազորության ճանաչման անհրաժեշտությունը, ընդգծելով Ադրբեջանի կողմից Հայաստանի նկատմամբ նոր ռազմական ագրեսիայի իրականացման ռիսկը շարունակաբար մնում է բարձր, իսկ այն վավերացելուց հետո նաև պատերազմական հանցագործությունները ենթակա են լինելու միջազգային քրեական դատարանի իրավազորությանը, ինչը միանշանակ կհանդիսանա կանխարգելիչ ու զսպող միջոց Ադրբեջանի համար։ Ռուսաստանի նախագահի ձերբակալման օրդեր տված միջազգային քրեական դատարանի կանոնադրությունը վավերացնելու Երևանի որոշումը Մոսկվան ոչ բարեկամական քայլ է որակել։ Մոսկվայի սպառնալիքներ հնչեցին, ըստ որի Հայաստանի կողմից Հռոմի ստատուտի վավերացումը ամենաբացասական հետևանքները կունենա երկկողմ հարաբերությունների վրա։ Ընդհանուր առմամբ Հռոմի ստատուտը ստորագրել են 139 պետություններ, բայց համաձայնագիրը վավերացրել են ոչ բոլորը։ Ստատուտի մասնակից է արդեն 124 պետություն։ Տարածաշրջանի երկրներից Ռուսաստանը, Վրաստանը, Իրանը ստորագրել են, սակայն վավերացրել է միայն Վրաստանը 2003-ի սեպտեմբերին, իսկ Ռուսաստանը 2016 թվականին չեղարկել է իր ստորագրությունը, երբ միջազգային քրեական դատարանը Ռուսաստանի գործողությունները ղրիմում որակել է օկուպացիա։ Թուրքիան եւ Ադրբեջանը չեն ստորագրել։ ԱՄՆ-ում գործող ճշմարտության եւ արդարության կենտրոն կազմակերպությունը այս տարի ապրիլին միջազգային քրեական դատարանին պաշտոնապես դիմեց հետաքննելու Ադրբեջանի ղեկավարներին նրանց ցեղասպանական գործողությունների համար։ Սա Հայաստանի կողմից Հաագայի տրիբունալին ուղված առաջին հայցն է այս տարվա սկզբին միջազգային քրեական դատարանին անդամակցությունից հետո։ Ավելի քան 100 էջանոց հաղորդագրության մեջ ճշմարտության եւ արդարության կենտրոն կազմակերպությունը ներկայացնում է Հայաստանի միջազգայինորեն ճանաչված սահմաններում Ադրբեջանի իրականացրած վայրագությունների մի ամբողջ շարք, սկսած այն պահից, երբ Ադրբեջանը մոտ 3 տարի առաջ առաջին անգամ սկսեց զավթել Հայաստանի տարածքը։ Ճշմարտության եւ արդարության կենտրոն կազմակերպությունը այժմ միջազգային քրեական դատարանին խնդրում է սկսել այդ ապացույցների նախնական քննությունը, գնահատելու թե արդյոք ողջամիտ հիմք կա պաշտոնական հետաքննության համար Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի եւ մյուսների նկատմամբ, որոնք մեղադրվում են հայերի նկատմամբ պետական քաղաքականության մակարդակով ցեղասպանություն ծրագրելու, հրահրելու, պատվիրելու եւ իրականացնելու համար։
Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ կոռուպցիոն կապերի մեջ կասկածվող Նյու Յորքի քաղաքապետին նոր ծանոթագրեր են հանձնել։ Նյու Յորքի Դաշնային դատախազը Նյու Յորքի քաղաքապետ Էրիկ Ադամսին է հանձնել երթվյալ ատենակալների դատարան ներկայանալու հերթական ծանոթագիրը, որը արդեն շարունակվում է գրեթե 1 տարի, ABC News-ն է հայտնում, վկայակոչելով հետաքննությանը ծանոթ աղբյուրներին։ Ադամսը WABC-ի հաղորդավար Բիլ Ռիտերի հետ հարցազրույցի ժամանակ հաստատել է ծանոթագրերի ստացումը։ Ինչպես ավելի վաղ հայտնել էր ABC News-ը, հետաքննությունը առնվազն մասամբ վերաբերում է նրան, որ արդյոք Ադամսը եւ նրա արշավը անօրինական նվիրատվություններ են պահանջել Թուրքիայից, ճնշում գործադրելով հրշեջ-ծառայության վրա, որպեսզի այն շտապի ստուգել թուրքական նոր հյուպատոսությունը։ Քննիչները նաեւ քննել են, թե արդյոք Ադամսը Turkish Airlines-ի թռիչքներում սպասարկման դասի բարձրացում ստացել է, թե ոչ։ Ադամսի փաստաբանները Brendan McGuire-ը եւ Boyd Johnson-ը հայտարարել են, որ իրենց հետաքննությունն անցկացրել են այն ոլորտների վերաբերյալ, որոնք քննում են դաշնային դատախազներն ու եզրակացնել, որ քաղաքապետը ոչ մի սխալ բան չի արել։ Իհեցնեմ, որ պոլիտիկոն ավելի վաղ գրել էր, որ Ադրբեջանի կառավարությունը խուզարկությունից ընդամենը մի քանի ամիս առաջ վճարել էր քաղաքապետի երկու օգնականների ուղևորությունների համար, ինչը հայտարարվել էր որպես տնտեսական զարգացման ուղևորություն։ Ունեն անդրադառնանք այլ հարցերի։ Թուրքիայի արտգործնախարար Ֆիդանը հայտարարել է, որ Անկարան եւ Բաղդադը ստորագրել են ահաբեկության դեմ պայքարի եւ անվտանգության ոլորտում գործակցության հուշագիր, համաձայնագիրը ստորագրել են պաշտպանության նախարարները, իսկ Ֆիդանը հայտարարել, որ ակնկալում են գործակցությունը հասցնել ավելի բարձր մակարդակի։ Թուրքիայի եւ Իրաքի այս համաձայնագիրն իհարկե ունի մի քանի մոտիվ, որոնց թվում անշուշտ պետք է դիտարկել ընթացիկ տարվա ապրիլին Թուրքիայի նախագահ Էրդողանի Իրաք կատարած այցի ընթացքում ստորագրված համաձայնագիրը դեպի Եվրոպա առևտրային երթուղի ձևավորելու վերաբերյալ։ Ապրիլին Էրդողանը 13 տարվա ընթացքում առաջին անգամ այցելեց Իրաք, որտեղ ստորագրվեց Իրաքը Եվրոպային կապող տրանսպորտային երթուղի ձևավորելու մասին քառակողմ համաձայնագիր Թուրքիա, Իրաք, Քաթար, Արաբական Էմիրություններ։ Թուրքիան խոստացավ դրա համար հատկացնել 1.2 միլիարդ դոլար, սակայն դա իհարկե ծրագրի շատ փոքր մասն է, իսկ հիմնական դոնոր դիտվում են Քաթարը եւ Արաբական Միացյալ Էմիրությունները։ Թուրքիայի եւ Իրաքի միջև անվտանգության համաձայնագիրը թերևս այդ երթուղու հարցում Թուրքիայի հիմնական ներդրումն է։ Այլ կերպ ասած, փող չունեցող Էրդողանը խոստանում է ապահովել երթուղու անվտանգությունը, այդ կետ միևնույն ժամանակ ձգտելով բարձրացնել իր դերը ռեգիոնում, դառնալով, այսպես ասած, հարավային առևտրային միջանցքի հիմնական խաղացողներից, դերակատարներից մեկը։ Անկարան այդ կերպ կփորձի լինել թե միջին միջանցքի խաղում, թե հարավային միջանցքի, ձգտելով փոխլրացնել իր դերակատարումները։ Իրաք եվրոպական երթուղին իհարկե ինքնին ընդհանրը լինելու է ավելի երկար նախագծի մաս, միտված կենտրոնական Ասիայից ու հեռավոր արևելքից դեպի Եվրոպա ճանապարհների համար պայքարին։ Այդ երթուղին մրցակցային է լինելու թե Չինաստանի, թե Հնդկաստանի եւ թե Իրանի համար։ Այստեղ էական է այն, թե դրա հանդեպ ինչպիսի դիրքորոշում կունենան Միացյալ Նահանգներն ու Եվրոպան։ Զուգահեռ Իրաքի հարցում իր ակտիվությամբ Անկարան փորձում է եւս մեկ ուղությամբ արգելափակել Փարիզի ակտիվությունը։ 2022 թվականին Իրաքի ուղությամբ ակտիվ քայլեր փորձեց անել Ֆրանսիայի նախագահ Մակրոնը, որը նաև միակ եվրոպացի, ընդհանրապես արևմտյան միակ երկրի առաջնորդն էր, որ օգոստոսին մասնակցեց Իրաքի մայրաքաղաքում կազմակերպված ռեգիոնալ անվտանգության թեմայով միջազգային համաժողովին, որին տարբեր մակարդակներով մասնակցեցին Մերձավոր Արևելյան ու Ծոցի ռեգիոնի բոլոր առանցքային երկրները։ Էրդողանը Կովկասում ձգտելով արգելափակել Ֆրանսիայի ակտիվությունը Ադրբեջանի միջոցով, հարավային ուղղությամբ ինքն է կատարում այդ աշխատանքը։ Դա կդառնա արդյոք Ֆրանսիայի, Իրանի եւ Հնդկաստանի համար խթան, որպեսզի ակտիվացնեն աշխատանքը Պարսից Ծոց, Սև Ծով երթուղու կազմավորման ուղղությամբ, որը պետք է անցնի Հայաստանով եւ Վրաստանով։ Ընտանեկան բռնության վարույթներն ավելացել են գրեթե 500-ով, քնչական կոմիտեն տվյալներ է հրապարակել եւ հաղորդումը նշում է, որ ընտանեկան բռնության վարույթները բավականին մեծ աճ են գրանցում։ Ընթացիկ տարվա կիսամյակային ցուցանիշների ամփոփման արդյունքում Հայաստանի քնչական կոմիտեում ընտանեկան բռնության դեպքերի վերաբերյալ քնված քրեական վարույթների հատվածում արձանագրվել են վիճակագրական ներքոյի շալ ցուցանիշները։
Ըստ քնչական կոմիտեի տարածած հաղորդագրության, քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով կոմիտեում քնվել է ընտանեկան բռնության վերաբերյալ 1535 քրեական վարույթ։ Հիշյալ քրեական վարույթներից 197-ն ավարտվել է մեղադրական եզրակացությամբ և 199-ը անձի վերաբերյալ ուղարկվել դատարան, 4-ն ավարտվել եզրափակիչ ակտով ուղարկվել դատարան, 345 քրեական վարույթ կարճվել է, որից 307-ը ռեաբիլիտացնող, իսկ 38-ը ոչ ռեաբիլիտացնող հիմքով, 328-ով ավարտվել են վարույթային ու ապացուցողական գործողությունները, 17 քրեական վարույթ ուղարկվել է ըստ ենթակայության, 116-ը միացվել, 528 քրեական վարույթ փոխանցվել 2024 թվականի երկրորդ կիսամյակ։ Մասնավորապես, դատարան ուղարկված 195 վարույթներից մեկը քնվել է սպանության, երկուսը սպանության փորձի, 6-ը առողջության միջին ծանրության վնաս պատճառելու, 17-ը առողջությանը թեթև վնաս պատճառելու, 2-ը մարդուն առևանգելու, 1-ը ազատությունից ապօրինի զրկելու, 140-ը ֆիզիկական ներգործության, 5-ը սեռական ազատության դեմ ուղված, 1-ը ծնողի կամ այլ մերձավոր ազգականի ու երեխայի միջև տեսակցության իրականացումը խոչընդոտելու, 1-ը ալիմենտ ապրուստավճար վճարելուց խուսափելու, 19-ը այլ հանցագործությունների դեպքերի արդիվ։ Դատարան ուղարկված վարույթներով 199 մեղադրյալներից 160-ը հանդիսացել են կին ամուսին, 21-ը ծնող, տատ և պապ, 8-ը քույր եղբայր, 10-ը զավակ թոռ։ Դատարան ուղարկված վարույթներով 206 տուժողներից 7-ը եղել են մինչև 12, 3-ը 12-ից 14, 7-ը 14-ից 18 տարեկան, 189-ը 18-ից բարձր տարիքի։ Այս խնդրահարույց վիճակագրության մասին եմ այժմ խոսելու իրավապաշտպան Զարա Հովանեսյանի հետ։ Ողջույն Տիկին Հովանեսյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Տիկին Հովանեսյան, նախ կանգ նրան, թե ինչու են աճում ընտանեկան բռնության հետ կապված դեպքերի թվերը ըստ պաշտոնական հաղորդումների։ Այո, ես լսում եմ ձեզ։ Շատ լավ, լսում եք ինձ։ Այո։ Շատ լավ։ Ինչով է պայմանավորված այս ընտանեկան բռնության հետ կապված առաջին կիսամյակի պատկերի աճը, հա, քնչական կոմիտեի ներկայացրած տվյալների, ինչու է մեզ մոտ աճ արձանագրվում։ Նախ ասեմ նրանից, որ ընտանեկան բռնության դեպքերի բարձրաձայնումը իհարկե մեծացել է, և դա կապված է տարբեր հանգամանքների հետ։ Առաջին հերթին այն, որ իրազեկվածությունն է բարձրացել հասարակության մեջ, այնպես չէ, որ նախկինում բռնության դեպքեր չեն եղել կամ նախկինում մարդիկ չեն ենթարկվել բռնության, և ընտանեկան բռնությունը ինքը գիտեք լատենտային հանցագործություն է, քանի դեռ հայտարարված չէ, բացահայտված չէ, մարդիկ կարող է և չի մնան դրա մասին, նույնիսկ պետական որևէ մարմին, պատկան մարմին դրա մասին տեղեկացված չլինի, բայց նաև պետք է անպայման նշել, որ տարբեր տիպի դրսևորումներ, որոնք տեղի են ունեցել մեր այս վերջին մի քանի տարվա ընթացքում, այդ թվում 44-օրյա պատերազմը, տեղահանությունը և այլն, դրանք նպաստավոր հանգամանքներ են, և մենք որպես հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ և անմիջականորեն առաջին գծում ընտանեկան բռնության ենթարկված անձանց հետ ծառայություն մատուցող և նրանց հետ աշխատող անձնակազմ և մասնագետներ հստակորեն տեսնում ենք նաև պատերազմի և զինված հակամարտության տեղահանության ազդեցությունը ընտանեկան բռնության դեպքերի ավելացման և դաժանության վրա։ Այսինքն այդ գործոնները ևս ազդում են, հա, որպես նպայման պարտադիր ազդում են այդ գործոնները, եւ այդ գործոնները ոչ միայն ազդում են, այլև մենք նոր ենք տեսնում դրանց հետևանքները, եւ առաջին հերթին այս վերջին շրջանում, երբ ահազանգեր ենք ստանում Լեռնային Ղարաբաղից տեղահանվածների շրջանում, մեծ հոսք կա։ Այնտեղ չի եղել օրենք, նաև չի եղել գիտակցում, նրանք պատմում են բազմաթիվ տարիների, տասնյակ տարիների բռնության մասին, և նաև տեղահանությունը, սոցիալական խնդիրները սաստկացրել են այդ հարցի բարձրաձայնման կարևորությունը, և նաև գիտեն, որ Հայաստանում գոյություն ունի օգնություն և աջակցություն։
Շատ լավ, իսկ ինչ է արվում առհասարակ կանխարգելելու համար, նաև հաշվի առնելով այդ բոլոր աղետների ազդեցությունը նման բռնությունների միտումները շարունակության վրա, հա, ինչ որ ծրագրեր կամ պետական աջակցություններ մարդկանց, որպեսզի նրանց գուցե հոգեբանական աջակցություն, խորհրդատվական աջակցություն, որպեսզի մարդիկ ի վերջո այդ ողբերգությունների ազդեցությունները չկարողանան գործնականում բռնության վերածել։ Դե, սկսած 2018 թվականից Հայաստանը նում գործում է ընտանեկան բռնության կանխարգելման օրենսդրությունը և այդ օրենսդրության շրջանակներում պետության կողմից նաև որոշակի ֆինանսական աջակցություն է տրվում ընտանեկան բռնության ենթարկված անձանց աջակցության կենտրոններին, որոնք բոլոր մարզերում այլևս գործում են, և նաև ընտանեկան բռնության կանխարգելման օրենսդրության շրջանակներում գործում են ապաստարանային ծառայությունները, որոնք միակն են Հայաստանում, որոնք գործում են կանանց աջակցման կենտրոնի ներքո։ Երկու ապաստարան է գործում և ամբողջ Հայաստանի համար սպասարկում է ընտանեկան բռնության ենթարկվածների անվտանգության բարձր ռիսկային դեպքերի պարագայում։ Աջակցության կենտրոնները ունեն բոլորը հոգեբաններ, սոցիալական աշխատողներ և իրավաբաններ, գործում են բոլոր մարզերում, ինչպես ես ասացի, և այդ ծառայությունները որոշակիորեն աջակցություն են ստանում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից։ Դա կանխարգելման որոշակի ներդրում է և դա կատարվում է պետության կողմից սուբսիդավորվող և լիցենզավորվող կազմակերպությունների կողմից, այսինքն այստեղ համագործակցություն է պետական կառույցի, իդեմս աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության և հասարակական կազմակերպությունների, որով տարիներ շարունակ առաջնագծում աշխատում էին ընտանեկան բռնության ենթարկված անձանց և նրանց երեխաների հետ։ Այստեղ շատ կարևոր է նաև խոսել այն հանգամանքը, որ կանխարգելման շրջանակներում կարևոր է հենց պետական համամասնակցությունը և տարբեր պետական գերատեսչությունների մեջ գերատեսչական աշխատանքը, որովհետև մենք գործ ունենք ընտանեկան բռնության ծանրագույն դեպքերի հետ, որտեղ անհրաժեշտ է թե քնչական մարմինների, թե ոստիկանության, թե աջակցության կենտրոնների և թե բժշկական անձնակազմի միջև համագործակցությունը, եթե չլինի այդ համագործակցությունը, մենք չենք հաջողվի այս դեպքերի կանխարգելման և բացահայտման շրջանակներում։ Բայց կա այդ համագործակցությունը, այսինքն իրավապահ մարմինները եւ այլն, նրանք բավարար գիտելիքներ, պատրաստվածություն, պատկերացում, աշխարհընկալում, չգիտեմ, մենտալիտետ, սրանք առանցքային խնդիրներ են, որոնք խանգարում են այս խնդիրների մեզանում, հա, ի վերջո ոչ միայն գոնե կանխարգելմանը, այլ գոնե եղածներին ընթացք տալուն։ Շնորհակալություն Ժիրայր, հենց այս խնդիրը բարձրաձայնելու համար, իհարկե, եթե մենք չունենք աշխարհընկալում խնդրի վերաբերյալ, չունենք բավարար գենդերային զգայունություն, չունենք գիտելիքներ, թե ինչպես կանխարգելել և ինչպես աջակցել ընտանեկան բռնության ենթարկված անձանց, մենք չենք կարողանա այդ իրավությունը և վերհանել և աշխատել այդ դեպքերի հետ։ Հենց այս ժամանակահատվածում, ամառային այս ամիսների ընթացքում ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հետ միասին և ներքին գործերի նախարարության նախարարի հրամանով ոստիկանության ավելի քան 1500 աշխատակիցներ, հիմնականում համայնքային ոստիկանության ներկայացուցիչներ վերապատրաստում էին անցնում և վերապատրաստման փորձագետներից մեկը նաև ես եմ եղել, իհարկե դեռևս հեռու ենք այն մեր պատկերացրած իդեալից, որը կարող է լինել և ոստիկանության տարբեր աշխատակիցների զգայունության տեսանկյունից և նրանց խնդրի ըմբռնման տեսանկյունից դեռևս շատ-շատ հեռու ենք մեր ցանկությունից, բայց սրանք քայլեր են, որոնք
պարբերաբար պետք է իրագործել այդ վերապատրաստման դասընթացները, հանդիպումները, անմիջական շփումները ոստիկանության համակարգի, ինչպես նաև իրավապահ այլ կառույցների, քննիչների, դատավորների, դատախազների, այդ ամբողջ համակարգի հետ պետք է շարունակական լինեն, եւ այստեղ մեծ դեր կարող են կատարել նաեւ միջազգային կառույցները, ի դեմս ՄԱԿ-ի տարբեր ստորաբաժանումների, Եվրոպայի խորհրդի, որոնք շատ հետաքրքրված են Հայաստանում մարդու իրավունքների զարգացման եւ հատկապես կանանց իրավունքների պաշտպանության հարցում։ Կարևոր է այդ թե ներպետական, հասարակական կազմակերպությունների, թե եւ միջազգային կառույցների մասնակցությունը այս քննի հաղթահարման գործում։ Շատ շնորհակալ եմ ձեզ դիտարկումների համար։ Ես եւս շնորհակալ եմ քննին անդրադառնալու համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցս իրավապաշտպան Զարա Հովանեսյանն էր։ Այսքանով ավարտում ենք մեր այս թողարկումը, մնացեք առաջին լրատվականի հետ, ես Ժիրայր Ռուսկանյանն եմ։